Դատական դեպարտամենտի տվյալով խափանման միջոց կալանքի կիրառումը նվազել է։ Ուսումնասիրվել է կալանքների կիրառման պրակտիկան, մինչև քրեական դատավարության օրենսգրքի փոփոխությունների ուժի մեջ մտնելը եւ դրանից հետո։ Մասնավորապես ուսումնասիրվել է 2021-ի հուլիսի 1-ից մինչև 2022-ի հուլիս եւ 2023-ի ամբողջությամբ։ Հանրության կողմից ստեղծված կարծրատիպ կա, որ կալանքը որպես խափանման միջոց պատժիչ դեր ունի ենթադրյալ հանցանքի մեջ մեղադրվողի նկատմամբ։ Այդ իսկ պատճառով դատական դեպարտամենտը այսպիսի մի ուսումնասիրություն է կատարել, որպեսզի հանրությանը ցույց տա, որ իրականում կալանքի կիրառումը նվազել է վերջին տարիներին։ Այդ ժամանակահատվածում դատարանները ստացել են կալանքի 3733 միջնորդություն, բավարարվել է 3037-ը, ներկայացված միջնորդությունների 81.3%-ը։ 2023-ին, երբ ձևավորվեց նաև հակակոռուպցիոն դատարանը, կալանք կիրառելու մասին ստացվել է 5782 միջնորդություն, 55%-ով ավելի, քան 2021-ից 2022-ը ընկած ժամանակահատվածում։ Հատկանշական այն է, որ այդ 5782 միջնորդություններից բավարարվել է 4377 միջնորդություն, այսինքն ներկայացված կալանքի ընդհանուր միջնորդությունների թվի 75.7%-ը։ Վիճակագրական ուսումնասիրությունը փաստում է այն մասին, որ կալանքի կիրառման պրակտիկան նվազել է պակասելով 5.6%-ով։ Քրեական դատավարության փոփոխված օրենսգիրքը հնարավորություն է տվել դատարաններին կիրառել այլընտրանքային խափանման միջոցներ՝ տնային կալանք և վարչական վերահսկողություն։ Նախորդ տարի ներկայացված միջնորդությունների մոտ 10%-ի դեպքում 515 դեպքով կիրառվել է տնային կալանք, 85-ով ընտրվել վարչական հսկողություն։ 24/7 ռեժիմով աշխատում է տվյալ բաժինը պրոբացիայի ծառայության, հունվարի 1-ից մինչև այսօր 371 խափանման միջոց ենք ստացել, որից 13-ը կրկնվել է, 13-ը տնային կալանքների շահառուներն եղել, որը որ լավ դրսևորման պայմաններից ելնելով փոխվել է վարչական հսկողության։ Տվյալ պահի դրությամբ ունենք 763 շահառու տնային կալանքով եւ վարչական հսկողությունով։ 763 շահառուից 494-ի նկատմամբ կիրառվել է տնային կալանք, 269-ի նկատմամբ վարչական հսկողություն։ Արամ Նիկոյանը կարևոր է համարում նախորդ տարեվերջի օրենսդրական փոփոխությունը, որով պրոբացիային տրվեց առանձին ծառայության կարգավիճակ։ Խափանման միջոցներ կիրառվող պրոբացիայի ծառայություն մի քիչ մենք խնդիրների ենք առնչվում, հիմնականում համազգեստի հետ կապված, որովհետև քաղաքացիական ծառայողներ են իրականացնում խափանման միջոցները, տնային կալանք, վարչական հսկողություն, և լինում էր հաճախակի դեպքեր, որ նույնպես շահառուների հետ կապված առօրյա և անընդմեջ խնդիրներ էր հաճախակի հանդիպում։ Հուսանք, որ օրենքը ընդունվելուց և արդեն գործածվում է պրոբացիայի ծառայությունը, նման խնդիրներ արդեն իսկ չենք ունենալու, 24 թվականին կունենանք համազգեստ, պրոբացիայի ծառայությունը հագեցված է 845 սարքավորումներով, կառավարությունը ժամանակ առ ժամանակ գումար է տրամադրում, որի արդյունքում մենք մրցույթային կարգով ձեռք ենք բերում էլեկտրոնային հսկողության սարքավորումներ։ Արամ Նիկոյանի խոսքով իրենց գործունեության արդյունավետության բարձրացմանը կնպաստեն նաև աշխատանքային նոր պայմանները։ 2024-ին պրոբացիայի ծառայությունը կտեղափոխվի նոր վարչական շենք, Գարեգին Նժդե 23 կոտորակ 1 հասցեում։ Մայա Խաչատրյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։